համար դոկ կուսակցության հետ։ Ես այսպես պատասխանեմ այդ հարցին, որովհետև Վարդան Ղուկասյանի իշխանության գալու ժամանակ Ալիևը սկսի երկար մտածել, արդյոք արժի հարձակվել Հայաստանի վրա, թե չէ։ Կմտածի, սրանք խենթեր են, հանկարծ մի բան այն չանեմ, ամբողջ Ադրբեջանի ստրատեգիական կետերը միանգամից կարող է խոցում է դա, հրամանը գա խոցել, միանգամից ամբողջությամբ, բոլորը։ Եւ նվիրյալների եւ դոկ կուսակցության, համայնքան ճակատ կուսակցության եւ բազում այլ քաղաքական ուժերի միահամուռ արդյունքի շնորհիվ թող լինի այն խենթերի ամբողջություն, այն հիանալի միքսը, որ շոկի կենթարկի ողջ տարածաշրջանը։ Կեցցե խենթերի ամբողջությունը, որին ապավինում են իմաստունները։ Էս է իրականությունը։ Իմաստություն մեր ժողովրդին, իմաստություն մեզ բոլորիս։